Ձեզ հարգելի խորհրդարանականներ, ուրախ եմ տեսնել ինչպիսի մեծ հետաքրություն, բուրն հետաքրություն է առաջացնում Հանրապետական Գործերի Նախարարության Զեկույցի խորհրդարանականների շրջանում. Իրականում ես, ինչպես կարող եք հիշել, մարտի 24-ին արդեն առիթ ունեցել եմ Ազգային Ժողովի Արտաքին Հանրապետությունների Հանձնաժողովում ներկայացնել Կառավարության ծրագրի 2022 թվականի կատարման ընթացքը և բավականին մանրամասն քննարկում ենք ունեցել, եթե կհիշեք։ Այդ պատճառով այժմ միայն ընդհանուր գծերով կնշեմ 2022-ի արտաքին քաղաքական առաջնահերթությունները, դրանց շուրջ կատարված աշխատանքը և կներկայացնեմ հաշվետվությունը հիմնականում բյուջեի մասով, բյուջետային կոնտեքստում։ Հարց ու պատասխան չի նշանակում, իհարկե, որ չենք կարող խոսել մյուս թեմաներից, հարց ու պատասխանի ընթացքում պատրաստ եմ պատասխանել բոլոր հարցերին, այդում ոչ միայն 2022-ի, այլև արդեն 2023-ին տեղի ունեցած քաղաքական զարգացումների շուրջ, և իհարկե ենթադրաբար կհետաքրքրի հատկապես Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացը, նաև այդ հարցերի շուրջ։ Այսպիսով 2022 թվականին արտաքին քաղաքականության համար շարունակել են առանցքային մնալ տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման, հարևան երկրների հետ խաղաղապահպանությունների միջոցով հարաբերությունների կարգավորման և Հայաստանի Հանրապետության շուրջ անվտանգային միջավայրի ձևավորման հետ կապված խնդիրները։ Ադրբեջանի հետ շարունակվել են բանակցությունները, տեղի ունեցել մի շարք հանդիպումներ բոլոր ուղղություններով, հարաբերությունների կարգավորում, խաղաղության պայմանագիր, սահմանազատման և սահմանային անվտանգության ուղղությունը, գործընթացը, տարածաշրջանի տրանսպորտային և տնտեսական հաղորդակցության ուղիների ապաշրջափակման գործընթացը։ Արկա մարտահրավերների շուրջ ակտիվ աշխատանքներ են տարվել բոլոր գործընկերների հետ։ 2022 թվականի սեպտեմբերին Հայաստանի Հանրապետության նկատմամբ ագրեսիա, ինչպես նաև 2022 թվականի դեկտեմբերից Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման կապակցությամբ, այդ թվում նաև ՀՀ ԱԳՆ ջանքերով հնչել են բազմաթիվ հայտարարություն առանձին երկրների, նրանց խորհրդարանների, նաև միջազգային խորհրդարանական հարթակների, մարդու իրավունքների հարցերով զբաղվող իրավապաշտպան կազմակերպությունների կողմից, կհիշեք երկու դեպքում էլ տեղի ունեցավ քննարկում Միացյալ Ազգերի Կազմակերպության անվտանգության խորհրդում և սեպտեմբերյան ագրեսիայից հետո և Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակումից հետո, երկու դեպքում էլ փաստաթուղթ քննարկումների ընթացքում չհաջողվեց ընդունել, այս մասին խոսել ենք, առիթ եղել է խոսել։ Հայաստանը պահպանել և շարունակել է իր ակտիվ ներգրավվածությունը բազմակողմ հարթակներում, այդ թվում ՄԱԿ, ԵԱՀԿ, ԵԱՏՄ, ՀԱՊԿ, Եվրոպայի խորհուրդ, Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպություն, ՅՈՒՆԵՍԿՕ և այլ կազմակերպությունների շրջանակներում։ Երկկողմ հարաբերությունների մասով գործունք հայելեր են կատարվել ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ պետությունների, Ռուսաստանի, ԱՄՆ-ի, Ֆրանսիայի հետ հարաբերությունների զարգացման և խորացման ուղղությամբ։ Մեծածավալ աշխատանքներ են իրականացվել Հայաստանի Հանրապետության երկու հարևանների, Վրաստանի և Հայաստանի, ինչպես նաև այլ գործընկերների, այդ թվում ԵՄ ու ԵՄ անդամ պետությունների, Հնդկաստանի, Չինաստանի հետ։ Շարունակվել է Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Ընդհանուր 2022 թվականի դեկտեմբերի դրությամբ Հայաստանի Հանրապետությունը ունեցել է հաստատված հարաբդիվանագիտական հարաբերություններ 178 երկրի պետության հետ։ 2022 թվականին Հայաստանում հիմնվել է երկու նոր ներկայացուցչություն՝ Իսպանիայի թագավորության և Դոմինիկյան Հանրապետության դեսպանության գրասենյակները, ինչպես նաև Կապանում Իրանի Իսլամական Հանրապետության գլխավոր հյուպատոսությունը։ Նշանակվել են նաև երկու նոր երկրի՝ Լաոսի և Հյուսիսային Մակեդոնիայի ոչ ռեզիդենտ դեսպաններ։ Նշեմ նաև, որ ՀՀ-ում ռեզիդենտ դեսպաններից երեքի՝ Սլովակիայի, Ուրուգվայի և Սերբիայի պարագայում ներկայացվածությունը նախկինում գործերի ժամանակավոր հավատարմատարի մակարդակից բարձրացվել է արտակարգ և լիազոր դեսպանի մակարդակի։ Անցնելով օտարերկրյա պետություններում ՀՀ դիվանագիտական ներկայացուցչություններին, նշեմ, որ հաշվետու տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունը հավատարմագրել է 4 նոր ոչ ռեզիդենտ դեսպաններ Ավստրալիայում, Նոր Զելանդիայում, Ջամայկայում և Հյուսիսային Մակեդոնիայում։ Ընդհանուր առմամբ ՀՀ դիվանագիտական ներկայացուցչությունները համատեղության կարգով հավատարմագրված են 90 երկրում։ Հավատարմագրվել են նաև ՀՀ 7 նոր պատվո հյուպատոս, եթե հետաքրքիր են քաղաքները՝ Քվեբեկ, Կանադա, Ռոզարիո, Արգենտինա, Սանտա-Կրուզ դե լա Սիերա, Բոլիվիա, Սալոնիկ, Հունաստան, Զաբժե և Պոզնան, Լեհաստան, Ռիգա, Լատվիա։
Իրավա պայմանագրային դաշտին լայմանառումով 2022 թվականի Հայաստանի Հանրապետության կողմից ստորագրվել է 83 միջազգային պայմանագիր, վավերացվել կամ հաստատվել են 65 պայմանագիր. 2022 թվականի ընթացքում շարունակվել են ՀՀ արտաքին քաղաքական դիրքորոշումների վերաբերյալ միջազգային իրազեկվածության բարձրացմանը, Հայաստանի միջազգային հեղինակության ամրապնդմանն ուղղված աշխատանքները, Հանրապետության նախագահը, վարչապետն ու արտաքին գործերի նախարարը մի շարք հարցազրույցներ են տվել միջազգային հեղինակավոր լրատվամիջոցների, հանդես են եկել մամուլի ասուլիսներով, ներկայացնելով տարածաշրջանային և միջազգային տարբեր գործընթացների խնդիրների ու դրանց հանգուցալուծման վերաբերյալ Հայաստանի դիրքորոշումները. Աշխատանքները հատկապես ինտենսիվ բնույթ են կրել միջազգային հանրությանը ՀՀ ինքնիշխան տարածքի նկատմամբ 2022 թվականի սեպտեմբերի 13-14-ի ագրեսիա և դրա հետևանքների, իսկ 22 դեկտեմբերից արդեն Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի Աբորինի արգելափակման և Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակի վերաբերյալ միջազգային հանրությանն իրազեկելու ուղղությամբ։ Դեկտեմբերի 12-ից 13-ը Երևանում տեղի ունեցել ընդդեմ ցեղասպանության հանցագործության 4-րդ գլոբալ ֆորումը, որը նվիրված էր ցեղասպանությունների կանխարգելմանը նոր տեխնոլոգիաների կիրառման պայմաններում։ Անցնեմ բուն բյուջետային հաշվետվությանը։ Անշուշտ այս հաշվետվությունը և տեղի ունեցած գործընթացը համահունչ է վերը թվարկված առաջնահերթություններին, ուղղություններին։ 2022 թվականին բյուջեում արտաքին հարաբերությունների գործունեության ծրագրերի իրականացման համար ճշտված բյուջեն կազմել է 18 միլիարդ 468 միլիոն դրամ։ Հատկացված բյուջեով հատկացված ծրագրերը ֆինանսավորվել են ամբողջ ծավալով, փաստացի ծախսը կազմել է 17 միլիարդ 742 միլիոն դրամ, կատարողականը ըստ այդմ կազմել է 96%։ 2022 թվականին մրցույթների արդյունքում կատարված տնտեսումների, ինչպես նաև արտարժույթի հաստատված և փաստացի փոխանցված փոխարժեքի նվազման պայմանավորված տնտեսվել է 715 միլիոն դրամ, որը փոխանցվել է պետբյուջե։ Ներկայացնեմ 2022 թվականի նախարարության կողմից իրականացված 5 հիմնական ծրագրերը և դրանցից յուրաքանչյուրի շրջանակներում կատարված ծախսերի ընդհանուր գումարն ու կատարողականը։ Միջազգային հարաբերությունների և դիվանագիտության ոլորտում մասնագետների պատրաստում և վերապատրաստում 224 միլիոն, կատարողականը 100%, արտաքին գործերի ոլորտում կառավարության, արտաքին քաղաքականության մշակում և իրագործման ապահովում 2 միլիարդ 619 միլիոն, կատարողականը 99.3%, համագործակցություն միջազգային կազմակերպությունների հետ 1 միլիարդ 985 միլիոն, կատարողականը 93.6%, օտարերկրապետություններում ՀՀ դիվանագիտական ծառայության մարմինների գործունեության կազմակերպում և իրականացում 12 միլիարդ 65 միլիոն դրամ, կատարողականը 95.6%։ Հայաստանի Հանրապետությունում և օտարերկրապետություններում արարողակարգային միջոցառումների իրականացում 488 միլիոն դրամ, կատարողականը 97.6%։ Նախարարության կողմից իրականացվում են նաև ծրագրեր, որոնց համար գումարներ են հատկացվում կառավարության համապատասխան առանձին որոշումներով, արտասահմանյան պատվիրակությունների ընդունելություններ, արտասահմանյան պաշտոնական գործողումներ, ընդդեմ ցեղասպանության հանցագործության գլոբալ ֆորումի ծախսեր, քաղաքացու անձնագիր տալու կամ փոխանակելու ծառայություններ և այլն։ Անդրադառնամ մի քանիսին այս ծրագրերից և միջոցառումներից։ Միջազգային հարաբերությունների և դիվանագիտության ոլորտում մասնագետների պատրաստում և վերապատրաստում ծրագրով բյուջեից ԱԳՆ դիվանագիտական դպրոց ՊՕԱԿ-ը ֆինանսավորվել է արդեն ասեցի 224 միլիոն 550 հազար դրամով, և այստեղ ուշագրավ է, որ պատրաստվել վերապատրաստվել են 132 անձինք, ինչպես նաև Իրաքյան Քուրդիստանի պետական հիմնարկներում աշխատող երիտասարդ դիվանագետների մասնագիտական վերապատրաստման ծրագրեր են իրականացվել։ Դպրոցը նախատեսում են լայնել շահառուների շրջանակը, 2024-ին նախատեսում ենք ավելացնել վերապատրաստման ծրագրերի մասնակիցների թիվը և տարեկան պատրաստել 60 օտարերկրյա դիվանագետների։ Երկու այդպիսի ծրագիր իրականացվել է, երկուսն էլ Իրաքյան Քրդստանից երիտասարդ մասնագետների համար, պետծառայողների համար։ Այս վստահ ենք, որ այս դասընթացների կազմակերպում կնպաստի դիվանագիտական դպրոցի որպես տարածաշրջանում միջազգային հարաբերությունների դիվանագիտության հարակից ոլորտներում
կրթության եւ վերապատրաստման առաջատար կենտրոնի ճանաչմանը եւ երկրորդ ընդգրկված երկրների եւ Հայաստանի միջև հարաբերությունների հետագա ամրապնդմանը։ Միջազգային կազմակերպություններին ՀՀ անդամակցության վճարներ, բնականաբար միջազգային ձևաչափերում կազմակերպություններում մեր աշխատանքը ակտիվ աշխաներգրավվածությունը մեր առաջնահերթություններից է եւ մենք շահագրգիռ ենք նրանց հետ եւ նրանց միջոցով ծրագրերի իրականացման ապահովման գործում։ Սա ենթադրում է եւ միջազգային կազմակերպությունների հետ համագործակցությունը ենթադրում է նաեւ պատշաճ կերպով ֆինանսական պարտավորությունների ժամանակին եւ պատշաճ կերպով ֆինանսական պարտավորությունների կատարումը։ Ըստ այդ մենք անդամը վճար ենք փոխանցում 106 միջազգային կազմակերպությունների եւ ծրագրերի կոնվենցիաների, 2002 թվականին փաստացի փոխանցում ենք կատարել 90 կազմակերպության, մնացյալ 16-ը հայտեր չեն ներկայացրել, բոլոր փոխանցումները կատարվել են հաստատված ժամանակացույցով։ Միջազգային ազգերի միավորված ազգերի արդյունաբերական զարգացման կազմակերպության նկատմամբ ունենք 200,000 եվրո պարտք եւ պարտքի ժամարման ժամանակացույցը, ըստ ժամանակացույցի պարտքի մարումը կավարտվի 2025 թվականին։ Այս պարտքը 10 միլիոն դոլարից է դարձել 200,000 եվրո։ Որևէ միջազգային կազմակերպությունում մենք ձայնի իրավունքից զրկված չենք։ Իրականացվել են լայնածավալ աշխատանքներ դեսպանության ծառայողական շենքերի եւ հիմնանորոգման ուղղությամբ ավտոմեքենաների ձեռքբերման, ու հասկանալիորեն այդ շենքերը ժամանակի ընթացքում մաշվում են ֆիզիկապես եւ գույքը, եւ ժամանակ առ ժամանակ հիմնանորոգման կարիք է առաջանում։ Մեծամասամբ նախորդ տարիներին այդպիսի հիմնանորոգումներ առանձին բացառություններով իհարկե չեն իրականացվել, կոսմետիկ աշխատանքներ իրականացվել, եւ ահա մենք անցած տարի 2022 թվականին կապիտալ որոնման վերանորոգման նպատակով բյուջետային միջոցներից գումարներ ենք փոխանցել Մինսկում, Մոսկվայում, Բուենոս Այրեսում, Վիեննայում, Վաշինգտոնում ՀՀ դեսպանությունների շենքերի վերանորոգման համար շուրջ 440 ու գրեթե 6000 ԱՄՆ դոլարի չափով։ 2022-ի հունվար ամսվա դրությամբ օտարերկրապետություններում գործող դիվանագիտական ներկայացուցիչներում առկա տրանսպորտային միջոցներից 48-ը հնամաշ էին ծախսատար եւ օգտագործման համար ոչ պիտանի։ Մենք սրանք փոխարինել ենք 37 նոր ավտոմեքենայով։ Կենտրոնական ապարատում առկա գրասենյակային կահույքի եւ համակարգչային տեխնիկայի մի զգալի մասը եւս խիստ հնացած էր եւ շահագործման համար ուղղակի ոչ պիտանի, եւ 2022 թվականին ձեռք ենք բերել համակարգիչներ, բազմաֆունկցիոնալ տպիչներ, գրասենյակային կահույք ընդհանուր առմամբ 43.5 միլիոն դրամին արժեքով։ Հայաստանի Հանրապետությունում եւ օտարերկրապետություններում արարողակարգային միջոցառումների ծրագրի շրջանակներում կազմակերպվել են ՀՀ բարձրաստիճան պաշտոնյաների ղեկավարած պատվիրակությունների օտարերկրապետությունների պետությունների այցեր եւ նրանց մասնակցությամբ ՀՀ-ում անցկացվող միջազգային բնույթի պաշտոնական միջոցառումների, օտարերկրապետությունների, կառավարությունների, արտաքին հարաբերությունների գերատեսչությունների, միջազգային կազմակերպությունների ղեկավարների ու նրանց ուղեկցող անձանց Հայաստանի Հանրապետություն այցերի պատշաճ նախապատրաստում ու իրականացումը։ Այդ տարվա ընթացքում կայացել է Հանրապետության նախագահի 7, վարչապետի 23, արտգործնախարարի 27 այց, մի մասը բնականաբար պաշտոնական, մի մասը աշխատանքային, եթե հետաքրքիր են կարող մասնել։ Նշեմ, որ այցերը կայացել են բավականին լայն աշխարհագրությամբ։ Հայաստանը այցելել օտարերկրապետության 7 նախագահ, կառավարության 6 ղեկավար, արտաքին գերատեսչության 7 ղեկավար, կրկին մի մասը պաշտոնական այցերով, մեկ մի մասը աշխատանքային, տեղի ունեցել միջազգային կազմակերպության ղեկավարի 9 աշխատանքային այց։ Հաշվետու ժամանակահատվածում Երևանում ՀՀ ԱԳՆ պետական արարողակարգի կողմից կազմակերպվել իրականացվել են հետևյալ միջոցառումները. Մայիսի 11 հայ-իրանական միջկառավարական համատեղ հանձնաժողովի 17-րդ նիստ, հունիսի 9-10 ՀԱՊ կարտակին գործերի նախարարների խորհրդի նիստ,
Սեպտեմբերի 19-ին հայ-ռուսական տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովին, հոկտեմբերի 20-21 Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթականին, նոյեմբերի 23 ՀԱՊ հավաքական խորհրդի հավաքական անվտանգության խորհրդի, արտգործնախարարների խորհրդի, պաշտպանության նախարարների խորհրդի եւ անվտանգության խորհրդի քարտուղարների կոմիտեի համատեղ նիստ։ Անդրադառնամ նաև օտարերկրյա պետություններում դիվանագիտական ներկայացուցիչությունների եւ նախարարության աշխատակազմում մատուցված ծառայությունների կատարված գործողությունների դիմաց կանձված պետական Թուրքին 2022 թվականին Թուրքի ճշգրտված ծրագրային ցուցանիշը կազմել է 2 միլիարդ 574 միլիոն դրամ, փաստացի կանձված գումարը 2 միլիարդ 705 միլիոն դրամ, կատարողական ըստ այդմ կազմել է 131 միլիոն դրամ ավել տոկոսային արտահայտությամբ 5.1%-ով ավել։ ԱԳՆ համակարգի կողմից գանձված պետական Թուրքի ընդհանուր գումարի գերակշիռ մասն ապահովվում է բնականաբար հյուպատոսական ծառայությունների կողմից դիմաց կատարվող գանձումներից։ Ծառայությունների քանակը էականորեն աճել է հյուպատոսական ծառայությունների, սակայն պետական Թուրքի մասով հավաքագրվող գումարները նվազել են, որը պայմանավորված է 2021 թվականի համեմատությամբ 2022 թվականին ԱՄՆ դոլարի եւ եվրոյի փոխարժեքի էական նվազմամբ։ Ըստ էության այսքանով ես կամփոփեմ, չգիտեմ որքանով է հետաքրքիր ձեզ այս զեկույցը, բայց քաղաքական հարցերը մշտապես քննարկում ենք եւ մեր աշխատանքի այս հատվածը ըստ էության տեսողությունից դուրս է մնում մեծ հաշվով եւ նպատակարմար գտա ներկայացնել ձեզ։ Շնորհակալ եմ։